Սիվիլնետի տաղավարում իմ զրուցակիցը քաղաքական վերլուծաբան Արծրուն Պեպանյանն է, որի հետ կզրուցենք ընդդիմադիր դաշտի վերջին զարգացումների շուրջ։ Բարև ձեզ։ Պարոն Պեպանյան, սեպտեմբերի 23-ին կայացած ՀԱԿ-ի վերջին հանրահավաքը նկատելիորեն ավելի սակավամարտ էր։ Ինչով եք դուք դա բացատրում և համաձայն եք այն տեսակետին, որ դա արդյունքներ այն բանին, որ ՀԱԿ-ի համակիրների մի որոշ մասը Հայազգային կոնգրես իշխանություն երկխոսության գործընթացի արդյունքում հուսախապ է եղել ՀԱԿ-ից։ Ձեր խոսքը ինձ հիշեցրեց այդ մի անեկդոտը, երբ հարցնեն վերջ անեկդոտը լսել ես, զարմանում են, ասում ինչի այլևս չի լինելու։ Այդպես էլ հավաքը հաշվի առնելով, որ տևական ժամանակ նույն առաջնորդները փորձում են հանրությանը պահել լարված վիճակում, դա բավական դժվար է և նաև այս գործոնը կա, ուրիշ գործոններ էլ կան կապված հանրության որակի հետ, ասենք միայն ընդդիմության առաջնորդներով, առաջնորդների վարկով պայմանավորել է, ես համաձայն չեմ, նաև հանրությանը պիտի քննենք, եթե մենք ուզում ենք հասկանանք, թե ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում։ Բայց այդ հանրությունը նույնն էր 2 տարի առաջ, 3 տարի առաջ և նույնն է այսօր, էական փոփոխություններ թերևս չկան։ Հանրությունը նույնն է 20 տարի և մենք կընդունենք, որ ոչ մի անգամ ընդդիմությունը չի հաջողվել հասնել հաղթանակի և անցել իշխանության։ Իսկ նշանակում է մենք խնդիրներ ունենք հանրության որակի հետ կապված։ Դասական քաղաքականությունը ես շատ եմ ասել Հայաստանում չի աշխատում, այստեղ ուրիշ լուծումներ են պետք և այսօրվա ընդդիմությունն էլ, ինչպես նաև նախորդ ընդդիմությունները, միշտ հայտնվում են փակուղու մեջ։ Կարծիքով որն է ելքը այդ փակուղից դուրս գալու։ Հարկավոր է փորձել գոնե վերլուծել, եթե 20 տարի մենք ինչ-որ ճանապարհով գնում ենք և ոչ մի հաջողություն չկա, անցկացում են ընտրություններ կամ բողոքներ և երկրի վիճակը քան է գնում վատանում, նշանակում է մենք ինչ-որ սխալ ճանապարհով ենք գնում, ինչ-որ քայլերը պետք անել, գոնե մտածել, այ ձեր հարցը տալ, իմ հարցը տալ միմյանց, իսկ ինչ անենք ուրիշ։ Այնուամենայնիվ համաձայնեք, որ Հայազգային կոնգրեսին վերջին 10 տարվա կտրվածքով, եթե նայենք, հաջողվեց նախորդ նախագահական ընտրությունների նախաշեմին որակական փոփոխություն մտցնել ձեր նշած հանրության գիտակցության մեջ, հանրային կեցվածքի մեջ, և այդ որակական փոփոխությունը տվեց իր արդյունքները, ճիշտ է, ընդդիմությունը չհաջողվեց հաղթել, բայց տվեց իր արդյունքները։ Ուրեմն նախատարական փուլերում միշտ էլ հաջողվում է որոշակի ձեր ասած որակական փոփոխությունը կատարել, շատ ավելի շատ դա եղավ 1996 թվականին, երբ այսօրվա նախագահ, այսօրվա առաջնորդ ներդրումության նախագահ, բայց էլի կյանքը ցույց տվեց, որ դա բավարար չի լինում, որպեսզի ապահովի շահունակականություն։ Մի որոշ ժամանակ հետո կրքերը մարում են, առաջնորդները հեղինակազրկվում են և երկիրը վերադառնում է իր նախկին ստարտային վիճակին, որը տխուր է։ Ձեր դիտարկմամբ հանրահավաքները, ձեր նշած, որպեսի կրքերը չմարեն, իրավիճակը քաղաքական լարված պահելու լավագույն մեխանիզմն է։ Այլ մեխանիզմ առայժմ չկա, կան ասենք հանրահավաքային եղանակներով փորձել լարված ապահովել լարվածությունը, բայց նորից եմ կրկնում, 20 տարվա փորձը ցույց է տալիս, որ այլ բան է պետք անել, այլ կերպ է պետք խոսել հանրության հետ, քան արվում է։ Պարոն Պեպանյան, եթե դիտարկենք հանրահավաքները իբրև լայն հանրության հետ շփվելու այսօրվա դրությամբ ընդդիմության համար առավել հասանելի մեխանիզմ, ապա Հայազգային կոնգրեսի հանրահավաքներում նկատելի է, որ շատ հաճախ ՀԱԿ-ի առաջնորդը հանդես է գալիս կոնկրետ պահանջներով, շատ հստակ առաջադրված, ձևակերպված պահանջներով։ Սակայն մենք նաև ականատես է եղանք մի իրավիճակի, երբ կոնգրեսը երբեմն ավելի շատ պահանջներ է առաջադրում և չսպասելով դրանց կատարմանը կամ չկատարմանը, շարունակում է հաջորդ անգամ նոր պահանջների առաջադրման գործընթացը։ Չեք կարծում, որ այս դեպքում այդ պահանջների առաջադրման ծանրակշռությունը մի տեսակ արժեզրկվում է։ Մի քիչ համաձայն եմ, որ եթե պահանջ ներկայացնում ես և պահանջը իշխանությունը չի կատարում, ապա պիտի դողանաս բավարար ռեսուրս, որպեսզի այդ դեպքում միջոցներ կիրառես, բայց կյանքը ցույց է տալիս, որ ընդդիմությունը չի հաջողվում, կոնկրետ ես հականեկատիչը ընդհանրապես չի հաջողվում, այնպիսի անհրաժեշտ կամային մարդկանց խումբ ապահովել, որ ասենք նրանց առկայությունը ստիպի իշխանություններին գնալ բարեփոխումներ, բայց որ երկիրը դրա կարիքը ունի, ես ես համաձայն եմ, բայց մյուս կողմից էլ ես ասում եմ, ցանկացած ընդդիմություն, երբ դրոշ է բարձրացնում, ես եթե ոչ հրապարակային, ապա գոնե այդպես շշնձում եմ իրենց ականջին, ասում եմ, դուք չեք հաջողի, դուք չեք կարողանող
որակական փոփոխությունների հասնել, քանի որ շատ բարդ իրականություն ունենք։ Եվ տեսնում ենք։ Միգուցե անցնենք շշնջոցից հրապարակային գնահատականի, ձեր կարծիքով առաջիկայում բազմամարդ հանրահավաքների կարող ենք ականատես լինել։ Տեսականորեն հնարավոր է, եկեք հիշենք, որ նույն այսօրվա առաջնորդը ընդդիմության ինչպես էր կարողանում բազմահազարանոց հանրահավաքներ հրավիրել։ Այո։ Նշանակում է ինքը ունի այդ հատկանիշները։ Դա միանշանակ է։ Բայց հարցը այն է, ես ինքս կարողանում հարցնել, ինչու 88-90 թվականին իրեն հաջողվում էր, հիմա չի հաջողվում։ Սա էլ հարցը։ 2008-ին էլ էր ի դեպ հաջողվում։ Ոչ այն աստիճան, որքան ասենք 98-90 թվականներին էր։ Այստեղ կախված է, թե դու 88, հա, այստեղ կախված է, թե դու ինչն ես կարևորում այդ քո հանրության, այդ քո ժողովրդի հետ խոսալուս, ինչն ես կարևորում։ Եթե բերում ենք միակ թեզը դեմը, ասենք, նրանք վատն են իշխանությունը եւ սկսում ես նրանց բնութագրել, բնորոշում տալ, մեր ժողական միայն տեսակետից ներկայացնում, ապա սպասել, որ ողջ հայ հանրությունը ոգի կանի, կյանքը ցույց է տալու, որ այդպես չէ։ Իմ հաշվարկներով այսօրվա ընդդիմադիր առաջնորդները դժվար թե կարողանան ապահովել այն հանրահավաքային լսարանը, ուժը, որ իշխանություններին հարկադրեն, ասենք, որոշակի փոփոխությունների։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը քաղաքական վերլուծաբան Արծրուն Պեպանյանն էր։ Ցտեսություն։